Նոյեմբերի 14-ին ժամը 2-ին ոստիկանություն դիմաց դեղատներից մեկի գիշերային հերթապահը հայտնեց, որ շուրջ 1 ժամ առաջ մեկը մտել է Աճարյան փողոցի դեղատուն ու դանակի սպառնալիքով դրամարկղից հափշտակել 156,000 դրամ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ու Ավանի բաժանմունքի ծառայողների ձեռնարկած անհետաձգելի օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումների շնորհիվ մոտ 2 ժամ անց հանցագործությունը բացահայտվեց։ Ավազակային հարձակումը կատարելու կասկածանքով ոստիկանության Ավանի բաժանմունք բերման ենթարկվեց Ավանի բնակիչ 1982 թվականին ծնված Էդուարդ Մելքոնյանը։ Ձեռնարկվում են միջոցառումներ հափշտակված գումարն ու հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Էդուարդ Մելքոնյանը ձերբակալված է։ Դեպքն առավել մանրամասն կներկայացնենք առաջիկայում։